Պաշտոնական Մոսկվան Կիևի սադրիչ պլանների մասին է հայտնել։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ Կիևը ծրագրում է Լեհաստանում եւ Ռումինիայում կատարել հատուկ գործողություններ, դրանց համար մեղադրել Ռուսաստանին եւ սրել Մոսկվայի ու ՆԱՏՕ-ի հարաբերությունները։ Ըստ ռուսական կողմի Ուկրաինան պատրաստվում է վերանորոգել խոցված ռուսական անօդաչուները, հետո դրանք ուղարկել Լեհաստանում եւ Ռումինիայում ՆԱՏՕ-ի խոշոր տրանսպորտային հանգույցներ, մեղադրելով Մոսկվային սադրանքների համար։ Զախարովան այս ռազմավարությունը Գլայվիցի միջադեպի հետ է համեմատել, հիշեցրել 1939 թվականին նացիստական Գերմանիայի սադրանքը Լեհաստանի վրա հարձակման պատրվակ գտնելու համար։ Կիևը կամ ՆԱՏՕ-ն չեն արձագանքել ռուսական կողմի այս պնդումներին։ Դրանք անուղղակի հաստատել են հունգարական լրատվամիջոցները, հայտարարելով, որ Կիևը իր զինուժի ռազմավարական պարտությունը կոծկելու նպատակով փորձում է արտակարգ քայլերի դիմել միջազգային աջակցությունը պահպանելու համար։ Չնայած Զելենսկին հակառակն է պնդում։ Դոբրոպիլիայի հակահարձակման օպերացիայի ընթացքում ռուսների կորուստները գերազանցել են 3000-ը։ Դա այն տարածքն է, որտեղ ռուսները նախատեսում էին հասնել ճակատի բեկումնային ճեղքմանը։ Մեր ուժերը նրանց չեզոքացնում են։ Զելենսկիի ոգևորությունը գրեթե ամեն օր փշրվում է Ռուսաստանի պաշտպանության նախարարության հաղորդագրություններով։ Այսօր ռուսական զորքը վերահսկողության տակ է վերցրել Դոնեցկի Դերիլովո եւ Մայսկոյե, Դնեպրոպետրովսկի մարզի Ստեպովոյե գյուղերը։ Միացյալ Նահանգներում քննարկվում է Ուկրաինային տրամադրվող զինատեսակների հարցը։ Վերջին հանդիպման ժամանակ Զելենսկին Թրամփից թեվավոր հրթիռներ, թոմահավքներ է խնդրել։ Wall Street Journal-ի աղբյուրների համաձայն Թրամփը չի խոստացել, բայց պատրաստ է վերանայել Ռուսաստանին հասցվող հարվածների արգելքները։ Նախկինում Թրամփը արգելում էր թոմահավք կիրառել Ռուսաստանի դեմ։ Խաղաղության համար ամեն ինչի պատրաստ է Եվրամիությունը։ Եվրոպան պետք է եւս 100 տարի աջակցի Ուկրաինային, այլապես աշխարհը կտուժի, ՄԱԿ-ի ամբիոնից հայտարարել է Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դեյվիդ Լեմին։ Մենք բոլորս պետք է ձգտենք Ուկրաինայում արդար եւ երկարատև խաղաղության, որը կպահպանի ՄԱԿ-ի կանոնադրությունը։ Զելենսկին ամեն քայլափոխի ցուցադրում է իր հավատարմությունը խաղաղությանը։ Մինչդեռ նախագահ Պուտինն ավելի շատ հրթիռներ եւ անօդաչու թռչող սարքեր է արձակում ուկրաինացի ժողովրդի վրա։ Աշխարհը խաղաղություն է ուզում եւ հանուն դրա պատրաստ է հարվածել մահաբեր զենքով, սադրել, ոչնչացնել, սպանել։ Քանի դեռ սա է աշխարհի առաջնորդների պատկերացրած խաղաղությունը, պատերազմը կարող է չանհանգստանալ, միշտ կլինի, գրում են անկախ փորձագետները, անկախ ազգությունից։ Ծովինար Բարխուդարյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինը իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենակարևորը, ամենահրատապն ու հետաքրքիրը։